կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ժողովում ԿՊԽ-ն քարտուղարը հայտարարեց, որ դաշնակները ապազգային շարժում են սկսել, սուտասաններ են ողջ կուսակցությունով եւ դաշնակների դավաճանության պատճառով Լեռնային Ղարաբաղից ժողովուրդը բռնի տեղահանվեց։ Այնուհետև ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան հայտարարեց, որ այս ընդդիմությունը աստծո պարգևն է իրենց համար, եթե իրենք շատ ուզեն, այն չեն կարող ձեզանից լավ ընդդիմություն հորինել։ Սրան կհավելեմ նաև այն բազմաթիվ հարցադրումները, որոնք պարբերաբար սոցցանցերում, հանրային տարբեր օղակներից հնչում են, բա ինչ է անում ընդդիմությունը իշխանապողության համար, արդյոք ընդդիմությունը իշխանությունների հետ նույն թելն է թելում, ընդհանրապես ձեր գործուն քայլերից եւ այս ԿՊԽ-ն քարտուղարի եւ ազգային ժողովի նախագահի ձեր արձագանքը կուզենայի լսել։ Ես սկզբից պատասխանեմ, հետո Գևան Մանուկյանը ավելի կոնկրետ կշարունակի։ Ես բավականին երկար ժամանակ է Հայաստան Դաշինքի եւ Հայաստան Խմբակցության շրջանակներում աշխատում եմ եւ նաեւ մեր հայ հեղափոխական դաշնակցության պատգամավորների հետ եւ ծանոթ լինելով իրենց ծրագրերին, իրենց գործունեությանը, իրենց ազգային բոլոր նպատակներին, կարող եմ ասել հետեւյալը, որ առավել քան կազմակերպված, առավել քան ազգային, հետևողական եւ նաեւ ամբողջ Հայաստանով մեկ կազմակերպված կառույցներ ունեցող կուսակցություն, քան հայ հեղափոխական դաշնակցությունն է, չկա։ Մենք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, Հայաստան խմբակցության շրջանակներում բավականին մտերիմ աշխատանք ենք իրականացնում եւ մեր գործունեությունը ուղղված է ինքնիշխանությանը Հայաստանի, ընդ որում նաեւ հայ հեղափոխական դաշնակցության։ Այս 30 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության իշխանությունները միշտ ղեկավարվել են իրենց շահերից ելնելով, մեր շահերից ելնելով, Արցախի շահերից ելնելով, բայց միևնույն ժամանակ նաև միջազգային շրջանակներում համագործակցելով մեր ռազմավարական գործընկերների, ընդ որում շատ դեպքերում պնդելով եւ առաջ տանելով այն խնդիրները, որոնք որ վիճահարույց են նաև մեր ռազմավարական գործընկերության շրջանակներում եւ հասնելով արդյունքների։ Դա արտահայտվել է եւ երկկողմ հարաբերությունների եւ նաեւ բազմակողմ հարաբերությունների շրջանակներում։ Ընդդիմությունը իր առջև դրված խնդիրը բոլոր գործիքակազմերով իրականացում է ազգային ժողովում եւ ազգային ժողովից դուրս։ Իսկ ինչ վերաբերում է պարգև լինելուն, այդ խոսքի հեղինակը չի հասկանում, որ ինքը ամենամեծ պարգևն է այսօր թուրք-ադրբեջանական տանդեմի համար, որովհետև թուրք-ադրբեջանական տանդեմը օգտվելով այսօրվա իշխանության ապիկարությունից դրանով են Հայաստանի Հանրապետության վրա պարտադրումները, ճնշումները, հռետորաբանությունը շարունակում։ Իսկ ավելի կոնկրետ ծրագրերի հետ կապված Գեղամը կշարունակի։ Այդ իրականում հարգելի ռուսիմը, որ հարցը տալիս էիք, ուզում էի մտաբերեի Օսմանյան շրջան, Թուրքիա, Ադրբեջան, բոլշևիկներ, հակադաշնակցական են ծաղկակաղը հայտարարությունների ելույթների, երևի Արթուր Հովանեսյանի խորհրդամ Գևորգ Աբովի բոլշևիկ Գևորգ Աբովի հակադաշնակցական բանաստեղծությունը մյուս անգամ ազգային ժողովի ամբյունից կարդա։ Գիտեք, բանակ ծառայել եմ Գերմանիայում, Զորամասում կար Շուշա գիրք, 5 գիրք է Շուշայի մասին։ Մի նախադասություն մինչև վերջ անգիր բանակ, ուղղմստը պարոր, Դաշնակ Անդրանիկ Օզանյանը հայ ժողովրդի հայրենասերներին մեր թշնամի երկրներում կոչել են դաշնակ, դրանով դաշնակությունը ամեն